Դա թերևս անձնական վիրավորանք է, որը ես չեմ ներում երբեք։ Եվ չեմ ների։ Այն մարդը, ով կփրկի երկիրս այս վիճակից դուրս գալ, ես այդ մարդու կողքին կկանգնեմ մինչև վերջ։ Ես սկզբունքների մարդ եմ, ես արժեքների մարդ եմ, ինչ պիտի, անհնար բան է դա։ Տեսնեք չհավատակ, որովհետև այդքան վստահ եմ ձեզ ասում։ Եվ չեմ հասկանում այս պարակտումը ու մեր ձեռնտու։ Ինչու եղավ, անձնական ամբիցիաներ էին, չգիտեմ ինչ եղավ, շատ վատ եղավ, որ սենց եղավ։ Մենք ունենք շատ ավելի գլոբալ հարցեր։ Իմ մանդատ դնել չդնելը, չեմ կարծում, որ այդքան շատ կարևոր խնդիր է, էլի։ Մենք լուրջ խնդրի առաջ ենք կանգնած, գուցե դա լուսաբանե։ Նանա Սարգսյանը Գագիկի մարդն է։ Ամբողջ իր մարմնով, իր ստեղծվածով, այս ամբողջ տարին ընթացքում և մինչև մահ։